Միլիարդատեր Ջեֆ Բեզոսի արձագանք ամերիկյան մամուլի վիճակին ևս մեկ անգամ ցույց է տալիս, թե որքան է նվազել նրա նկատմամբ վստահությունը։ Այս մասին X սոցիալական ցանցի էջում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության վարչության ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Նրա խոսքով Բեզոսի օդվածը անդրադառնում է ազգային մակարդակի խնդիրներին, մինչդեռ համաշխարհային մակարդակում վստահությունը ավելի ցածր է։ Աշխարհը լավ է բաժանում սևն ու սպիտակը, տղեկ քարոշությունը աշխարհում միայն զզվանք ու անվստահություն է առաջացնում, գրել է Հիքմետ Հաջիևը։ Ընկերներ, Վաշինգտոն Փոստում ձեր ոչն ու աշխատանքի մեթոդոլոգիան ինձ հիշեցնում է ԽՍՀՄ-ի վերջնորդի Կոմսոմոլսկայա պրավդան, նշել է գերատեսչության ղեկավարը։ Հատկապես ցանկանում եմ COP29-ին Ադրբեջանի դեմ տգեղ քարոշչական արշավը իրականացնող Վաշինգտոն Փոստի և Կոնգրեսի ներկայացուցիչների ուշադրությունը հրավիրել Ջեֆ Բեզոսի օդվացի մակարդակի վրա, որն արտացոլում է, թե ընթերցողները որքան ցածր վստահություն են դրսևորում նրա հանդեպ, հայտնել է նա։ Իր համարձակ և արդարացի քննադատության մեջ Բեզոսը օգտագործում է իրեն պատկանող Վաշինգտոն Փոստի և այլ ռադվամիջոցների օրինակը, ցույց տալու, որ հանրային վստահության և հեղինակության ամենամյա հարցումներում ռադվամիջոցներն ու լրագրողները սովորաբար զբաղեցնում են ամենաներքևի նիշը, իսկ հաճախ կոնգրեսից մի քիչ վերինը։ Սակայն ըստ Գալապ կազմակերպության հարցման այս տարի մեծ հաջողվեց իջնել նույնիսկ ավելի ցածր աստիճանի, քան կոնգրեսը։ Մեր մասնագիտությունը այժմ ամենաքիչ վստահությունն է ցող մասնագիտությունն է, գրել է Բեզոսը, նշելով, որ վստահությունը կորցրել է ոչ միայն նրան պատկանող փոստը։ Վաշինգտոն Փոստը և Նյու Յորք Թայմսը մրցանակներ են ստանում, բայց գտնելով ավելի շատ շփվում ենք միայն որոշակի էլիտայի հետ, ավելի շատ խոսում ենք ինքներս մեզ հետ, ընդգծել է նա։